այդ ամենը լինի հիմնավորվի ինչ-որ փաստերով, որ չի իրականության, չի համապատասխան, բնականաբար։ Փաստերը շատ են, բայց ժամանակը ցույց կտա, եւ պետք է համապատասխան գործառույթ իրականացվի։ Եվ անմեղության կարգավորումը չի կարելի այսօր որպես հիմք չընդունել։ Մենք պետք է սպասենք քննությանը։ Շնորհակալություն։ Որը որ պատահի օֆշորի գործը վերաբացվի, ինչ պատասխաններ ունեք, թե ոչ։ Այդ հարցին պատասխանել եմ, որ այդ հարցին պատասխանել եմ եւ ուրախ կլինեմ վերաբացվի եւ դուք անձամբ, հենց դուք անձամբ տեսնեք, որ այն ինչ որ եղել է ժամանակին, այն ինչ հայտարարություններ եղել է իմ կողմից ժամանակին, դա եղել է միայն ճշմարտություն։ Շնորհակալություն։ Պողոսյան, ինչ եք կարծում, արդյոք Մամբել Գրիգորյանը միայնակ է գործել։ Մի խանգարեք, ուրախ խաղ հրամանատար 33-ը։